Թատերական լոռի 21-րդ միջազգային փառատոնի վերջին ներկայացումը Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան թատրոնում սկսվեց մրցանակաբաշխությամբ, որի ժամանակ կնոջ դերի լավագույն կատարման անվանակարգում Հայաստանի և ԽՍՀՄ ժողովրդական արտիստների անվանական մրցանակներով պարգևատրվեցին դերասանուհիներ Գրետա Մեջլումյանը, Մարջան Ավետիսյանը և Արաքսիա Մելիքյանը, իսկ տղամարդու լավագույն դերի կատարման համար պարգևատրվեց Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Հակոբ Ազիզյանը։ Թատերական լոռի փառատոնի վերջին Ռուզան կամ Արցախի դուստրը ներկայացումը ներկայացման բեմադրիչ Վահե Շահվերդյանը համարեց պատմական, քանի որ այն ներկայացավ Ստեփան Ավանի Վահրամ Փափազյանի, Երևանի Գաբրիել Սունդուկյանի և Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան թատրոնների դերասանների միասնական ներկայացմամբ, իսկ գլխավոր դերերի դերակատարները ամեն գործողությունում տարբեր էին։ Ժամանակն է, որ այսպեսի ավելի սերտ համագործակցություն լինի թատրոնների միջև, դրա կարիքը և թատրոնները ունեն և հանդիսատեսը։ Դերասանները Անդրանիկ Զաքարյանն ու Արաքսիա Մելիքյանը տարբեր թատրոնների միասնական ներկայացման փորձ արդեն ունեն և նշում են, որ դերասանների համար դա լուրջ փորձություն է, քանի որ դերի մեջ մտնելու համար քիչ ժամանակ կա։ Փոքրիկ կտորի մեջ պետք է հասցնես սկզբից ընթացքը և վերջը այդ մի կտորով ցույց տաս։ Այսինքն մի փոքր կտորով պետք է կերպարդ ներկայացնես։ Ինքը դերասանի համար բավականին լուրջ խնդիր է դրված և կարծում եմ բոլորս էլ անցել ենք այդ խնդրով։ Համատեղ ներկայացման մտահաղացումը հետաքրքիր է համարում նաև հանդիսատեսը։ Բոլորը շատ համահունչ էին իրար հետ, ոնց որ միշտ իրար հետ աշխատած կոլեկտիվներ էին ու իրար հետ կարողացան շատ մեծ գործ ստեղծել։ Ներկայացումը հայ ժողովրդի պատմական անցյալից վերցրված դրվագ է, որտեղ հայրենիքի շահին խանգարում են ներքին խռովությունները, նեղ անձնական շահերը և անգամ սերը։ Այն ժամանակ, երբ թշնամու սուրը կախված է հայոց լեռների վրա, ներկայացման գլխավոր հերոսուհի Ռուզանը և Ծորագետի իշխաններ Սեհը իրենց սերը ցանկանում են պսակել ամուսնությամբ, որին խանգարելու անհակ ցանկությունը Սյունիքի իշխան Համտունին, ով նույնպես սիրում է Ռուզանին, դրդում է դավաճանության։ Համտունի օգնությամբ թշնամին սրով մտնում է հայոց երկիրը, գերեվարում հազարավոր մարդկանց, որոնց ազատելու համար պահանջում է իրեն հանձնել Ռուզանին։ Հապա ինչ պիտի անեն այդ հազարավոր մայրերը, որոնց որդիները մի ժամից պիտի զոհվիր անգութտահիճների սրին։ Ինչ պիտի անեն այդ հասուն, որոնք մի ժամից պիտի այրի անան։ Հապա մանուկները, մանուկները, որոնք պիտի որբանան։ Մի թե որ հետ քանը որդեսները զոհվին։ Ավելի լավ չէ, նրանց փրկելու համար զոհվին միայն ես։ Թեև Ռուզանի հայրը և հայ իշխանների մեծ մասը համաձայն չեն հանձնել Ռուզանին, այնուամենայնիվ նա գաղտնի հանձնվում է թշնամուն։ Թշնամու զորապետը գերվում է աղջկա գեղեցկությամբ, նա ցանկանում է ամուսնանալ Ռուզանի հետ և հրամայում է բաց թողնել գերիներին, սակայն Ռուզանը գերադասում է ինքնասպան լինել։ Այս դեպքից դարեր են անցել, դավաճաններին մնացել են անեծքն ու պարսավանքը, իսկ անձնազոհ հայուհուն հիշում են որպես կատարյալ կերպարի, ում պետք է ձգտել։ Ասում են Ռուզան ներկայացման գլխավոր հերոսներ, իրական կյանքում ամուսիններ Ռուզան Նամելիքյանն ու Անդրանիկ Զաքարյանը։ Պատմությունն է մեր, որ բոլորը պետք է իմանան, պարտադիր պետք է իմանան, որ մեր մեջ նորից ծնվել են Ռուզաններ, նորից ունենանք այդ հերոսուհիներին ու պետք է օրինակ լինի Ռուզանը մեր հայ բոլոր աղջիկների համար։ Անշուշտ, սերը այդքան էական չի բոլորի համար, այսինքն հայրենասիրությունը պետք է դաստիարակվի բոլորի մեջ։ Հանդիսատեսը գոհ է ներկայացումից և ուրախ, որ մեկ ներկայացման մեջ տեսավ երեք թատրոնների ձեռագիրը։ Հրաշալի ներկայացում էր, հրաշալի բեմադրություններ, ես հպարտ եմ, որ մենք կարողանում ենք այսպիսի ներկայացումներ բեմադրել, որ մենք ունենք այսպիսի հանդիսատես և գաղափարներ, արդիական, ինչպես միշտ, դա դասական է և մա իմացյալ անմահություն է։ Վահե Աղամյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։